Պարոն Բաբայան կայացավ Անի Կարապետյանի գործով հերթական դատական նիստը և քննվեց փաստերը։ Շատ երկար ժամանակ քննարկում էին, թե Անի Կարապետյանը որտեղ է եղել, քանի որ Ռուսաստանում VPN-ի հետ կապված խնդիր կա։ Կոլումբոսի պաշտպանությունն եք ստանձնել, թե տեսեք, այդ հանգամանքը իհարկե ճարում են քննադատական, որ քանապես Անի Կարապետյանը այստեղ չի եղել, բայց ես հիմա ավելի շատ ուշադրություն դարձնեմ մյուս հանգամանքին, որը բարձրացանեցի, որ այն էական ապացույցները, որոնք էական է համարվել մեղադրանքի կողմից, դրանք ձեռք են բերվել օրենքի կոպիտ էական խախտումներով։ Օրինակ, Facebook-յան էջի զնությունը իրականացվել, որը պիտի տեսածայնագրառմամբ արվեր, որպեսզի մենք կարողանայինք տեսնենք արդյոք այդ էջը մտել է, թե հնարավոր է ինչ-որ մոնտաժված ինչ-որ կամ այլ անձի կողմից սարքված ինչ-որ էջը մտել, և դատախազն էլ ընդունեց, որ այո, չի արվել այդ գործողությունը, հետևաբար այս ապացույցները չեն կարող գոյություն ունենալ, այս ապացույցները չեն կարող օգտագործվել մեղադրանքի մեղադրական դատավճիռ վերացնելու համար, կամ ընդհանրապես չեն կարող օգտագործվել, հետևաբար հաջորդ դատական նիստին, երբ որ կավարտենք ապացույցների ամբողջական զննումը, համապատասխան միջնորդություններ կարգի, որպեսզի այդ ապացույցները անթույլատրելի ճանաչվի և չօգտագործվի։ Տեսնենք, թե ինչ որոշում կլինի։ Դուք միջնորդություն ներկայացրեցիք, որպեսզի վկաներ ներգրավեն, հա, թե ում վրա ինչ ազդեցություն է թողել այդ գրառումը, բայց այսօր արդեն փաստ է, հա, որ այդ գրառումից անցել է տարից ավել և ըստ էության հետևանք չի ունեցել։ Տեսեք, մեղադրանքում որևէ հիմնավորում, ընդդում կամ հաստատում գոյություն չունի, թե արդյոք կարող էին այդ հրապարակումները որևէ կերպ ոչ լինել և ըստ մեղադրանքի տրամաբանության ազդեցություն ունեն այն մարդկանց կարգում։ Դա ամենակա ենթադրություն, որ քննիչները և դատախազը ենթադրել են, որ դա ոնց որ թե նման է, բայց չկա որևէ օբյեկտիվ տվյալ դրա մասին։ Դրանով պայմանավորված մենք էլ ունենք ավելի օբյեկտիվ տվյալների մասին, որ դրանք բռնությունների կոչեր չէին, դրանք ատելության կարոշ չէին, մասնավորապես այն անձինք, ովքեր որ պարբերաբար Անի Կարապետյանին հետևում են Facebook-ում, իր ընկերներն են, Facebook-յան ընկերները նկատի ունեն, օրինակ դրանցից Տաթևիկը վիրապրեն արձագանքել էր Անի Կարապետյանի նկատմամբ քրական հետապնդմանը, որը կապված է հենց այս գործի վերաբերյալ։ Եվ բնականաբար հարց առաջացավ, իսկ այն մարդը, որ հաստատ գիտեն կարդացել այդ հրապարակում, այ ինքը ի՞նչ է հասկացել, արդյոք դա ընկալել է որպես բռնություն գործադրելու կոչ, ատելության կոչ, թե ոչ։ Հետևաբար մենք հաջորդ նիստին կունենանք հենց այդ հարցերի պատասխանը արդեն ՎԿ-ի կողմից։ Իսկ ուրվագծվում է վերջը, թե ինչ հանգուցալուցում կունենա այս դատական նիստը։ Ես ակնկալում եմ, որ մենք ունենանք արդարացման դատավճիռ, թե ինչ կլինի կտեսնենք հետո։ Շնորհակալություն։